Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու դահլիճում նկարիչ Կարեն Մանուկյանի հիշատակին նվիրված իրիսկ նկարների ցուցադրությունն էր, որը կազմակերպել էր նրա եղբայրը։ Կարեն Մանուկյանը երաժիշտ էր, բայց տարիներ առաջ համարձակվեց վերցնել վրձինը և արարեց նկարներ, նշում է նրա եղբայրը։ Ես որոշեցի իր աշխատանքները ցուցադրել, հանրությանը ներկայացնել, տեսնեն ինչ առանցքն է թողել։ Ցուցադրվեցին նկարչուհու և ինքնանկարները և բնական նկարչական գործերը։ Նկարչուհին իր սերը դեպի երաժշտություն նույնպես անմահացրել էր իր նկարներում։ Տեր Վահան Քահանա Ազարյանը նշում է, որ երկար տարիներ էին ճանաչում էր Կարեն Մանուկյանին, ծանոթեր էր աշխատել ավոճին և ձգտումներին։ Մի քանի տարիներում ծանոթ լինելու մեկ հետո զարմացնում էր իր աննահանջ համարձակությամբ անելու մի բան, որին ինքը համար է։ Կարեն Մանուկյանին և նրա աշխատանքներին ծանոթ էր նաև գեղանկարիչ Փափակալոյանը, ով անկեղծացավ և նշեց, որ նկարչուհու ձեռագիրը տարբերվում էր բոլորից։ Ճանաչում էի որպես սկզբում երաժիշտ, որտեղ նա երաժիշտ էր, իսկ հետո ամբողջությամբ նաև նվիրվել էր կերպարվեստին և կերպարվեստի բնագավառում ցանկացած, ուրեմն բնագավառում, եթե մարդը նվիրվում է, անպայման արդյունք էր լինում։ Ներկաները և դիտում էին նկարները և հիշում նկարչուհուն, հիշում էին պատմություններ Կարինեի հետ կապված։ Փաչեմատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։